Այն ինչ կատարվում էր Միացյալ Նահանգներում նախընտրական պիրիոդում մեդիաներում պետական ստեղից սովորեն, հա, մեր մեդիա իդեալական են մեր մեդիաները անցկացրել նախընտրական բանը։ Այդքան հավասար, այդքան հա որևիցե մեկին չվիրավորելով առանց փաստացի սև պիարի, այն սև պիարը, որը անում էին CNN-ը, հա, բանը, NBC-ն, ABC-ն, Տրամպի նկատմամբ, ես այդպիսի բան չեմ տեսել։ Դա նկարագրել հնարավոր չի ժողովուրդ, այդ պետք էր տեսնել միայն։ Նույնը Fox-ը բանի նկատմամբ, հա, միայն Fox-ը հանրապետականներին էր, մնացած Washington Post, New York Times, այդ սաղ դեմոկրատներին էր, ու այն ինչ որ անում էին, ասում եմ, դա նկարագրել հնարավոր չի։ Այդ առումով պետք է գան սովորեն, գոնե այս անգամ, մինչև այս տենց չի եղել իհարկե, բայց այս անգամ ես ինքս, լինելով այդ դաշտի մարդ արդեն 20 տարվա, ես ինքս ապշած եմ։ Ինչ վերաբերում է ընտրակաշարքներին, ընտրակաշարքներ կան ամենտեղ։ Մեր մոտ դա արվում է ինչպես միշտ կացնային, հա, տապոր, դավայցի, պատիեզդի մեջ, բաժանենք 10,000, մեր շոկը բացեք, այս սենց է արվում մեզ մոտ։ Ամեն տեղ արվում է ցիվիլ, ոչ այս մասշտաբների, դա այլ խնդիր է արդեն, դրա համար էլ այդպես ասում են, ռեսուրսները աշխատում են ամեն տեղ նույն ձև, ոչ կացնային, ոչ այդքան այլասերված ձևով, ոնց որ էստեղ է արվում, հա, ոնց որ եղավ դպրոցների հետ կապված, այդ ինչ որ արվում է, բայց ամեն դեպքում ես նորից եմ ասում, այդ ամեն ինչին ժամանակ է պետք, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, ինչ ասես կարանք ասենք, ես ինքս էլ ասում եմ ու դուք լսում եք հենց հիմա, բայց լույսեր չեն անջատում, լցոնումներ չկա, նկարչություն չկա, այդ արդեն հասկանալի է, որ տենց բաները պարզ է, չէ՞, որ անցել ենք այդ էտապը։ Ես մի բան ասեմ, փողը բավարար, բայց անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմանն է, այստեղ պետք է լինի նաև այնուամենայնիվ, քանի որ ամբողջովին դարել է արդեն համամասնական, ինչ-որ քաղաքական ուժ այդ մարդում պետք է ընդունի իր շարքերը, որ հետո նոր նա փող բաժանի ու դառնա անցնի պարլամենտ։ Այսինքն, չհասկացաք ինչ եմ ասում։ Մտավոր զրո, բայց ինքը պետք է ինչ-որ կուսակցության անդամ լինի, որովհետև այդ եմ ասում, եթե ի սկզբանե չեղավ որևիցե քաղաքական ուժի շարքերում կամ չընդունվեց նրա կողմից մասնակցության համար, որպես անհատ չի կարող, որպես այնպես չի, որ չունենք մենք մտավոր հետամնացներ։